Մի քանի տարի առաջ Հայաստանում էլեկտրական մեքենաներ գրեթե չկային, սակայն այսօր էլեկտրամոբիլները մեր երկրում ոչ միայն նորաձև են, այլև ճիշտ և խելացի ընտրություն։ 2023-ի հոկտեմբերից Հայաստանում գործունեությունը սկսած ABC Motors-ը ևս նպաստում է այս շուկայի զարգացմանը։ Ներկա պահին էլեկտրական մեքենաների շուկան Հայաստանում ինտենսիվ զարգացման փուլում է գտնվում և մեր ընկերությունը ABC Motors-ը խիստ կարևորում է այդ շուկայի զարգացումը Հայաստանում և երկրի էներգետիկ անվտանգության և առհասարակ ստրատեգիական զարգացման առումով, քանի որ մենք հանդիսանում ենք էլեկտրաէներգիա արտադրող երկիր և այդ ոլորտի զարգացմամբ մենք հնարավորություն ենք ունենում մի փոքր նվազեցնել մեր կախվածությունը այլ երկրներից։ ABC Motors-ը ունի հստակ բիզնես ռազմավարություն, ոչ թե պարզապես ներմուծել ավտոմեքենաներ, այլ պաշտոնապես ներկայացնել բրենդերը մեր երկրում։ Դա կարևոր է մի քանի առումով։ Էլեկտրական մեքենաներն իրենց բնույթով յուրահատուկ են, մասնավորապես հետվաճառքային սպասարկման առումով, տեխնոլոգիաները, ծրագրային ապահովումը կարևոր է, որպեսզի սպասարկման առումով անընդհատ կապի մեջ գտնվենք անմիջական արտադրողի հետ և պաշտոնական դիստրիբյուտոր լինելը մեզ տալիս է այդ հնարավորությունը կապ հաստատել ուղղակիորեն արտադրող գործարանի հետ։ Հետևաբար մենք կարողանում ենք մեր հաճախորդներին տրամադրել բարձրորակ հետվաճառքային սպասարկում և տրամադրել նրանց պաշտոնական գործարանային երաշխիք այն բրենդերի համար, որոնք մենք Հայաստանում պաշտոնապես ներկայացնում ենք։ ABC Motors-ն առաջարկում է այնպիսի մեքենաներ, որոնք համատեղում են ժամանակակից տեխնոլոգիան, անվտանգությունը և հուսալիությունը։ Մենք այսօր ներկայացնում ենք Changan էլեկտրական մեքենաների բրենդը Հայաստանում։ Նշեմ, որ այս բրենդը խիստ ճանաչված է, Չինաստանի ամենախոշոր էլեկտրական մեքենաներ արտադրող բրենդերից մեկն է։ Ի դեպ, իր գործունեությունը սկսել է դեռ հեռավոր 1862 թվականից ռազմական արդյունաբերության ոլորտում և իր երկար գործունեության ընթացքում հասցրել է համատեղ ձեռնարկություններ ստեղծել այնպիսի խոշոր բրենդերի հետ, ինչպիսիք են Mazda-ն, Suzuki-ն և Ford-ը։ Փետրվարից սկսած մեր CR Auto ընկերությունը հանդիսանում է Changan բրենդի և իր ենթաբրենդերի պաշտոնական բացառիկ ներկրողը Հայաստանում։ ABC Motors-ն էլ իր հերթին պաշտոնական դիլերն է այդ բրենդերի։ Չինական ավտոարդյունաբերության հսկաներից Changan բրենդը Հայաստանում ներկայանում է ոչ միայն ամբողջությամբ էլեկտրական, այլև հիբրիդային տարբերակներով, ինչը համապատասխանում է շատ հայ սպառողների կարիքին։ Մենք ներկայացնում ենք երկու ենթաբրենդերը Changan-ի, Deepal-ը և Nevo-ն։ Եվ նշեմ, որ այս բրենդերը ունեն յուրահատուկ դիրքավորում մեր շուկայի համար, այն առումով, որ բացի մաքուր էլեկտրական մոդելներից, մենք նաև ներկայացնում ենք հաջորդական հիբրիդ տեսակի մեքենաները, իսկ սրանք կարող են շատ հետաքրքիր այլընտրանք լինել հատկապես այն հաճախորդների համար, ովքեր դեռևս ինչ-ինչ պատճառներով չեն ցանկանում ամբողջական անցում կատարել դեպի էլեկտրական մեքենաներ։ Այսինքն կարող են նրանք օրինակ մոտավորապես մինչև 150 կիլոմետր վարել հոսանքով, իսկ ավելի երկար տարածությունների համար արդեն անցում կատարել բենզինային գեներատորի։ Չանգանի Deepal S07-ը հաջորդական հիբրիդ տեսակի է, ինչը նշանակում է, որ ներքին այրման շարժիչը հանդես է գալիս որպես էլեկտրաէներգիայի գեներատոր և լիցքավորում մեքենայի մարտկոցը։ Մեքենան լիթիումային 31,7 կիլովատ մարտկոցով է և նաև 48 լիտրանոց բենզաբակ ունի, որը ընդհանուր մեքենայի երկար քշելուն հնարավորություն է տալիս ապահովի CLTC պարամետրով 1120 կիլոմետր։ Մեքենայի վրա տեղադրված է առաջատար Կատալ ընկերության մարտկոց, որն անվտանգ և հուսալի երթևեկություն է ապահովում ինչպես չափազանց ցուրտ եղանակին, այնպես էլ շոգին։ Չհրկիզվող մարտկոցներ են, որը նույնպես ահավոր պաշտպանություն է թելադրում մեր սպառողին, օգտատիրոջը, քանի որ մեր Հայաստանում սպառողները շատերը սիրում են բարձր մեքենա, կոմֆորտ, ամենայն համալրված տարբերակները, այսինքն սենսորային դատչիկներ, ակտիվ պասիվ անվտանգության համակարգեր։ Deepal-ի S07 մոդելն ունի ակտիվ և պասիվ անվտանգության համակարգեր, հոգնածության, հոծ գծերի ճանաչման և բազմաթիվ այլ ռեժիմներ, որոնք օգնում են անգամ ոչ փորձառու վարորդին։ Այստեղ իր ակտիվ անվտանգության համակարգն է, հոգնածության ռեժիմի, երբ որ անհրաժեշտ է, սկանավորում է մարդու դեմքը, ունի head-up display, այսինքն արտահայտվող դիմապակուն ինֆորմացիոն տարբերակը։ Մանիտորը թեքվում է արդեն նստելու իսկպես վարորդին, ալար հեռախոսի լիցքավորման հատվածն է, փոքր խցիկ ունի ձեռքի տակ, լիարժեք հագեցված է, պանորամա ապակիով, նաև ինքը ծածկոցով է, ոչ միայն բաց է լինում, այլ նաև կարող ամբողջական փակվի։ Աուդիո համակարգը բրենդավորված Deepal 16 դինամիկներով աուդիո համակարգ է։ Խելացի լուծումներով Deepal-ը ոչ միայն վարորդի հարմարավետության մասին է հոգացել, այլև ուղևորների։ Նստատեղերը տաքացվում են և հովացվում, մերսվում են անգամ պառկած վիճակում։ Ընկերությունը գնորդներին տրամադրում է նաև երաշխիքային սպասարկում։ Մենք մեր սպառողին տրամադրում ենք 5 տարի կամ 150 հազար կիլոմետր գործարանային երաշխիք ամբողջական մեքենային։ Նաև ասեմ, որ տվյալ մեքենաները Հայաստան ներմուծվելու արդեն ԵԱՏՄ-ի պահանջներով, ծրագրային բոլոր ապահովումները լինելու է երկլեզու, ռուսերեն և անգլերեն տարբերակներով է լինելու։ Չանգանի մոդելային շարքը բավական լայն է, էկոնոմ և պրեմիում դասի մոդելներից բացի ունի նաև կոմերցիոն մեքենաներ, որոնք հարմար տարբերակ են առաքում և տաքսի ծառայություն իրականացնողների համար։ Առաջիկայում ABC Motors-ի նոր ավտոսրահում հասանելի կլինեն նաև Չանգանի մյուս մոդելները։